Մեքի մեծ էս մի բան ասեմ, ես համաձայնություն տվեցի, որ հանդիպեմ, ամբողջ մամուլը ինձ քննադատում էր, որ ես հանդիպում եմ։ Ծառուկյանը համաձայնություն ա տվել հանդիպի, մի հատ քննադատություն չեմ տեսել։ Այդ ոնց ա որ։ Արդարա մամուլը։ Դուք եք հանդիպում։ Հա, թե առաջին։ Ճամփեն բացել։ Պրոբլեմա առաջին։ Ճամփեն բացել։ Պրոբլեմա առաջին։ Եթե ինչ դա է բանը, իշխանության հանդիպման կուսության հարցներ, լուսում։